Ասա ժամը ժամացույցի օգնությամբ։ Այս տեսանյութում կսովորենք ժամացույցով ժամ ասել։ Ինչպես տեսնում եք, երկու սլաք ունենք՝ մեծ եւ փոքր։ Ժամը հասկանալու համար նախ պետք է նայել փոքր սլաքին, որը ցույց է տալիս ժամը, իսկ մեծ սլաքը ցույց է տալիս րոպեն։ Որ կողմի վրա է ուղված փոքր սլաքը։ 9-ը թվի, այնպես չէ՞։ Ուրեմն նշում ենք ժամը 9-անց։ Մի փոքր 9-ից անց է, բայց էլի 9-ն է համարվում։ Իսկ մեծ սլաքը ուղված է 2 թվի վրա։ Սա չի նշանակում 9-անց 2 րոպե։ Այս թվերը 1-ից մինչև 12 ցույց են տալիս ժամերը։ Իսկ այ րոպենները հաշվելու համար մենք պետք է հաշվի առնենք, որ յուրաքանչյուր 2 թվի միջև ընկած արանքում 5 րոպե կա։ Այսինքն 12-ը մեզ մոտ 0 րոպեն է։ 1-ը 5 րոպեն, 2-ը 10 րոպեն, եւ այդպես շարունակ։ Այսինքն մեզ մոտ 9-ից 10 րոպե։ Ստուգենք գրենք 10 եւ ստուգենք։ Հաջորդը։ Էլի նայում ենք փոքր սլաքին։ Փոքր սլաքը ուղված է դեպի 3 թիվը, այսինքն ժամը 3-ն անց։ Նայենք մեծ սլաքին, որպեսզի հասկանանք րոպեն։ 0, 5, 10, նորից 10։ Ժամը 3-ն անց 10-ը։ Հաջորդ հարցը։ Հիմա նայենք, թե որտեղ է ուղված փոքր սլաքը։ Տեսեք, այն որևէ կոնկրետ թիվ չի նշում։ 3-ի եւ 4-ի արանքում է։ Կարող է մտածեք, որ ավելի մոտ է 4-ին, այդ դեպքում նշենք 4-ը, բայց շտապեմ ասել, որ ոչ։ Մենք պետք է հաշվի առնենք այն, որ այս սլաքը 12-ից շարժվելով եկել է հասել է 3-ին, 3-ից անցել է, բայց դեռ 4-ին չի հասել։ Այսինքն դեռ 3-րդ ժամն է։ Այստեղ նշենք 3։ Իսկ րոպեն հասկանալու համար հաշվենք 5, 10, 15, 20, 25, 30, 35։ 7 թիվը ցույց է տալիս 35-րդ րոպեն։ 35։ Հայակապը։ Հաջորդը։ Տեսնենք այս անգամ ժամը քանիսն է։ Փոքր սլաքը ցույց է տալիս 2 թիվը։ Էլի մի փոքր անց է, բայց այն ցույց է տալիս 2-րդ ժամը։ Իսկ րոպեների սլաքը, եկեք 2-ը գրեմ։ Իսկ րոպեների սլաքը ուղղված է ուղիղ 1 թվի վրա։ 1 թիվը ցույց է տալիս 5 րոպե։ Ժամը 2:05 է։ Հասկացել ենք, մնաց 3 հարց։ Այստեղ փոքր սլաքը 6 թիվն է ցույց տալիս։ 6-ից մի փոքր անց, քանի որ ժամի սլաքը 12-ից շարժվել է, եկել հասել 6-ին, երբ եղել է ուղիղ 6-ի վրա, մեծ սլաքը ցույց է տվել 12-ը։ Իսկ հիմա տեսեք, մեծ սլաքը շարժվել, եկել հասել է 3-ի վրա։ Այսինքն մեր փոքր սլաքն էլ մի փոքր շարժվել է։ 3-ը քանի րոպե է ցույց տալիս։ 5, 10, 15։ Ուրեմն ժամը 6-ն անց 15 է։ 1, 5։ Հաջորդ հարցը։ Ուրեմն այստեղ մեզ մոտ փոքր սլաքը 6-ի եւ 7-ի արանքում է։ Նորից ավելի մոտ գտնվում է 7-ին, բայց քանի որ 7-ին դեռ չի հասել, 7-րդ ժամը դեռ չի սկսվել։ Դեռ 6-րդ ժամն է։ Նշենք 6, իսկ մեծ սլաքը 8-ն է մատնանշում, այսինքն 5, 10, 15, 20, 25, 30, 35, 40, ժամը 6-ից 40 րոպե։ Կամ ասում են նաև ժամը 6-ից 40-ը։ Եվ անցնենք վերջինին, ամրապնդելու համար այսօրվա թեման։ Փոքր սլաքը ցույց է տալիս 12-ը, միանգամից նշենք 12, իսկ այ մեծը 1-ի վրա է, այսինքն 12-ից 5 րոպե անցել է։ 12-ից անց է 5 րոպե։ Վերջ, ավարտեցինք։